Ողջույն հարգելի ռադիո լսողներ, ես Լուսինե Մուրադյանն եմ եւ այսօր ձեզ համար բացահայտելու եմ հերթական հաջողության նոտան, իսկ հաջողության նոտաները բացահայտելու համար մենք տեսակապի միջոցով տեղափոխվելու ենք Ռուսաստան, ավելի ստույգ Մոսկվա, եւ ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին՝ Մոսկվայի հայկական թանգարանի տնօրեն Դավիթ Տոնոյան։ Միայն այս պաշտոնը չէ, որ ներկայացրեցի, մենք դեռ կբացահայտենք, թե ինչ կարևորագույն գործեր է իրականացնում Դավիթ Տոնոյանը Մոսկվայում։ Ողջույն Դավիթ։ Ողջույն, բարե ձեզ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Մենք փորձում ենք աշխարհի որսայրում էլ լինեն մեր հայերը, որ հաջողություններ են գրանցում, անպայման նրանց հետ միասին բացահայտենք իրենց հաջողության նոտաները, հատկապես որ համացանցը հնարավորություն է տալիս այսպես շատ արագ տեղափոխվել ցանկացած տարածք, և սա խոչընդոտ չէ, հետևաբար շատ կարևոր է մեզ համար հասկանալ, թե հայերը, որ դրսում են աշխատում, որ ավելի բարդ է բնականաբար, փորձում են ստեղծել ու կերտել իրենց հաջողությունը, ինչպես է այդ ճանապարհն ընթանում իրենց մոտ։ Հետաքրքիր, այսպես երբ ընթերցում էի ձեր մասին տեղեկություններ, տեսա, որ բավականին շատ լուրջ կազմակերպչական գործընթացներ եք իրականացրել, բնույթով կարող ենք ասել լիդեր եք, այո, կարող ենք այդպիսի բնորոշում տալ։ Չեմ համաչում, ես էլ օգտագործել նման բառեր, համարում եմ ես լիդեր, ու դա եկել է դեռ փոքր ժամանակից, այսինքն եթե հիմա նայում եմ հետ, իհարկե այն ժամանակ ինչ-որ տեղ միգուցե չէի ընկալում, չէի հասկանում, բայց եթե նայում եմ անցած ճանապարհը, դպրոց, սպորտ, ֆուտբոլային ակումբ, այսինքն դպրոցում դասանի ավագ, չգիտեմ, ֆուտբոլի ակումբում թիմի ավագ, և այդպես այսօր էլ կազմակերպության ղեկավար։ Այո, այսօրվան դեռ կանդրադառնանք, ասացիք, որ կազմակերպչական ջիղը ձեզ մոտ նկատել եք դեռ մանկուց, բայց թվարկեցիք դպրոց, գուցե մինչ այդ էլ Բաքում եք եղել այդպես նախաձեռնող, որովհետև մարդու բնույթը միշտ իր հետ է, և ենթադրում եմ, որ հենց այդպես է, այո։ Միգուցե, բայց ցավոք ուղղակի չեմ հիշում ինձ այդ տարիքում, դրա համար դպրոցական տարիներն են ավելի հետաքրքիր է։ Ձեզ դուր է գալիս այդ կազմակերպչական ընթացքը, որ կարողանում եք համախմբել մարդկանց, հա, ինչ-որ գաղափարի շուրջ, հասնել այդ նպատակակետին, ինչն է ձեզ ավելի այդ առումով։ Ոչ թե դա ինչ-որ ինքնանպատակ է, հա, որպեսզի կազմակերպելու համար, անալիզ անելով, թե ես ինձ էլ հետաքրքիր, թե ինչի ամեն բնագավառում ու տարբեր լրիվ տարբեր բնագավառում, դա լինի բանակում ծառայելիս, թե սպորտ, թե առօրյա կյանքում, զուտ գալիս է նրանից, եթե իմ շրջապատում, իմ ապրած քաղաքում ինչ-որ բան իմ դուրը չի գալիս, ինչ-որ բան ես, եթե ինչ-որ բան կուզեի լիներ այլ կերպ, ես սկսում եմ դա փոխել, դե այդ արդեն մենակով ավելի դժվար է անել, քան համախոմներով, ընկերներով։ Այսինքն կողմեք թիմային աշխատանքին, և վստահ կարող ենք ասել արդեն, որ թիմային աշխատանքի շնորհիվ կարող ենք ձեռք բերել մեծ-մեծ հաջողություններ, ճիշտ թիմ ընտրելու դեպքում, այո։ Իհարկե։ Տաշիր քաղաքից, այսպես ասենք, տեղափոխվել եք նաև Լեհաստան, Չինաստան, Ռուսաստան, այսպես կարող եմ շատ երկար թվարկել, ուզում եմ հասկանալ, փնտրտուքների մեջ էիք, որ այսքան ուղևորություններ եղան, իդեպ կրթական ոլորտում են հիմնականում այդ ուղևորությունները եղել, փնտրտուքների մեջ եք եղել ինքներդ, որ տարբեր երկրներում եք սովորել, թե ուղղակի ճակատագրի բերումով է այդպես ստացվել։ Երևի ոչ առաջինը, ոչ երկրորդը, առաջի տեղափոխվելը եղավ Մոսկվա Տաշինից, ու հենց այդ առաջի իմ ճանապարհորդությունը, այդ առաջի իմ քայլը 16 տարեկանում միայնակ տեղափոխվել քաղաք, որտեղ չկա բարեկամ և հարազատ, մեն մենակ, հա, ուսման պատճառով, սովորելու իհարկե նպատակով, ու դա իմ համար եղավ, այսենք ճանապար բացեց մնացած իմ այդ իմ քայլերին, հա, տարբեր երկրներ տեղափոխվել, ուսանելու, այսինքն ուղղակի հետ պահիտակ գալիս էր միտքս, չգիտեմ, այնտեղ խոսում էի Լեհաստանի մասին, ընկերս սովորում է Լեհաստանում, մտքովս անցում էր, բայց ինչի՞ մի անգամ էլ ես չփորձեմ, գնամ, տեսնեմ, միգուցե ինչ-որ հետազոտ, ամենաառաջին երևի հետաքրքրությունը, ոչ թե ինչ-որ նոր բան սովորել, այնտեղ լավ համասարանը, բան, ուղղակի հետաքրքրությունը նոր երկիր, նոր շրջապատ, նոր մշակույթ։
ինձ նաև շատ հետաքրքրեց ընտրությունը, էլեկտրոնիկա եւ նանոէլեկտրոնիկա, սպորտ, էլեկտրոնիկա, հետո այսպես որ նայում ենք, հիմա մի քիչ կխճճենք մեր ռադիո լսողներին, բայց Մոսկվայի հայ երիտասարդների ասոցիացիայի հիմնադիր, Մոսկվայի հայկական թանգարանի տնօրեն, այսպես գնանք Ռուսաստանի հայերի համախմբման համահիմնադիր, բայց նախ ուզում եմ հասկանալ, ինչու հենց էս որ մասնագիտությունը ընտրեցիք։ Ճիշտ ասած, ամենասկզբից էլ դժվար էր ընտրել, դպրոցում շատ լավ էի սովորում, բոլոր առարկա, չկար տարբերություն ընդհանրապես, որևէ առարկա մեկի չէի գերադասում կամ չէի սիրում, բոլորն էլ նույն ձևի լավ ստացվում էր, ու դեռ այդ տարիքում ես էլ չէի հասկանում, ինչ եմ ուզում դառնալ, հա, սպորտսմեն, ինժիներ, քաղաքական գործիչ, թե բիզնեսմեն, այսինքն բոլորն էլ հետաքրքիր էր։ Ընտրությունս ինչի կանգնեց, որովհետև այդ ժամանակ կոնկրետ Ռուսաստանում կոնկրետ այդ համալսարանում ինքը շատ պերսպեկտիվ մասնագիտություններ Ռուսաստանում մեծ հույսեր էին կապում այդ ոլորտի հետ, ու դա այդ առաջի 2007-8 թվականներն էր, հետո ընդհանրապես ինչ որ կապված է ֆիզիկայի եւ մաթեմատիկայի հետ, ասենք մի քիչ իմ թույլությունն է, մի քիչ ավելի շատ է այդ ոլորտում, հա, այտենց զուտ այդ պահով, էլի առաջին հետաքրքրություն, այսինքն բոլոր մնացած մասնագիտություններից գոնե մի քիչ պատկերացում կար, ինչ էր մնացած մասնագիտությունների իրանցից ներկայացում, պատմաբան դառնալու համար ինչա պետք անել քաղաքական գործից, բայց նանոէլեկտրոնիկայի ոլորտում մասնակետ, այսինքն ահավոր հետաքրքիր էր այդ ոլորտը, ու դրա համար ընտրությունս կանգնեց հենց այդ։ Այսինքն այդ նաև ընտրությունը կանգնեց այդ մասնագիտության վրա, որովհետև ինչ-որ փակ հատվածներ կային ձեզ համար, հա՞։ Հա, ես չգիտեի դա ինչ էր, այսինքն ես ընդհանրապես այսինքն առանց պատկերացում կազմելու, ուղղակի ունենալով հետաքրքրությունը, հա՞։ Հա, իմ ունենալով հետաքրքրություն եւ վստահ լինելով, ասենք իմ բազային գիտելիքների վրա այդ ոլորտում, ու իրոք ինձ շատ հետաքրքիր եղավ, չնայած ասեմ մեկ րոպե չեմ աշխատել այդ մասնագիտությամբ, բայց դա իմ համար բացեց մի հատ ամբողջ նոր աշխարհ, ու ավելի հեշտացեց մնացած ոլորտներում արդեն ինչ-որ մասնագիտություն կամ կրթություն ստանալու համար, որտեղ դրանից հետո արդեն շարունակում էի իրավաբանական կրթություն եւ այլն։ Իրավաբանական կրթություն նույնիսկ հետագայում փաստորեն, այսա ինձ համար է բացահայտում, այդ մեկ կետը բաց էի թողել իրականում, եւ շատ ինձ հետաքրքրում է, նաեւ շատ են ասում, ես համամիտ եմ իհարկե այդ կարծիքի հետ, որ մաթեմատիկական մտածողություն ունեցող մարդիկ բոլոր ոլորտներում կարող են հաջողել, որովհետև հաշվարկ մտածողությունը բոլորովին այլ է, սխեման բոլորովին այլ է ուղեղում, կարող ենք ասել, որ հենց այդ մասնագիտությունը առաջնային, որ ընտրեցիք, հետագայում նաև ձեզ օգնում է, նաև կազմակերպչական բոլոր գործերում, բոլոր ոլորտներում ձեզ օգնության է գալիս նաև հենց այդ մասնագիտությունը, չնայած որ երբևէ չեք աշխատել այդ մասնագիտությամբ։ Դա էլ կա, իհարկե, ես չէի ասի, որ ամբողջ իմ գործունեությունը կապված է այս լրջագույն հաշվարկների հետ, ապագայի հետ կապված եւ այլն, այսինքն մի կողմից դա էլ կա, մյուս կողմից ավելի շատ ինչ որ ռոմանտիզմ էլ իշտեղ ունի։ Ահա։ Քիչ մեծ մաթեմատիկան։ Ահա։ Բայց չէ, իրոք ինչ կապված է հետագա կրթության, եթե նոր մասնագիտություններ, նոր բնագավառներ ուսումնասիրելու համար, մաթեմատիկան, ֆիզիկան, այսինքն դա բանալ է, ցանկացած ոլորտ։ Նշեցիք նաև, որ բնույթով ռոմանտիկ եք, ինչ խնդություններ եք արել ձեր կյանքում, որը կցանկանայիք հիմա գոնե մեկը բարձրաձայնել։ Ես դա բաց չեմ թողնի։ Դե առաջինը 16 տարեկան, ասենք, տեղափոխվել Մոսկվա։ Իմանալով լեզու, բայց ասենք ես մինչև այդ ընդհանրապես նույնիսկ կարելի ասել մեր մարզից դուրս չէի եկել մի քանի անգամ Երևան, ինչ մնաց արտասահման, դա իրոք իմ համար շատ լուրջ քայլ էր, երկրորդ քայլը դա երևի Չինաստան մեկնելն էր, որը համարյա թե երևի ավելի դժվար, ավելի, հա, այնպես անհայտ ինչ-որ երկիր էր, քան Ռուսաստանը։ Դե այո, բնականաբար, եւ դժվարություններն էր ենթադրում եմ ավելի շատ Չինաստանում։ Չէ, սպասվածից քիչ եղան, որովհետեւ արդեն մինչև այդ Լեհաստանում էի սովորել, արդեն տարբեր ազգերի հետ շփում փորձ ունեի, դրա համար
ավելի դժվարություններ ուղակի նոր մշակույթ, այսինքն պետք է նոր կենցաղ ինտեգրվել այդ նոր մշակույթին, կենցաղում մերվել իրենց հետ, որպեսզի շատ չտարբերվես ու հասկանաս ընդհանրապես ինչ է շուրջ կատարում, դա մի քիչ դժվար էր։ Երբ հիշողությունների գիրկն եք ընկնում, որ երկիրն է ավելի հաճախ գալիս ձեզ մոտ։ Երկա Հայաստանը։ Ահա։ Որովհետև արդեն շատ երկար եմ բացակայում ու արդեն սկսում եմ սփյուռքը հայ նման կարոտել Հայաստանը։ Դե համավարակը երբ անցնի եւ կրկին բաց լինեն ճանապարհները, հուսամ շատ արագ ճամպրուկները կհավաքեք եւ կգաք կարոտն առնելու։ Նայեք, դուք ասացիք, որ 2007 թվականին եք առաջին անգամ մեկնել Մոսկվա սովորելու նպատակով, բայց նաեւ գիտեմ, որ 1 տարի անց վերադարձել եք, որպեսզի մեկնեք ծառայության։ Նշեմ, որ առաջի անգամ մեկնել էի, առաջի անգամ մասնակցություն ես լրիվ այլեր, դա էլ երևի չեք իմանա, որտեղ դրա մասին։ Դե գախնի եք պահել, հիմա եկեք բացահայտենք։ Չէ, ասեմ, ինչ-որ կարևոր բան չէր, բայց քանի որ խոսակցությունը գնաց այդ մասնակցությունը նկարել մասին, առաջի մասնակցությամբ որը ընդունվել էի, տնտեսագետ էի, իսկ առաջի տարին ես ավարտեցի տնտեսագիտության ֆակուլտետը, առաջի կուրսը հետո որոշեցի վերադառնալ ծառայելու 18 տարեկանում, երբ ժամանակն էր։ Դուք ինքնական որոշեցիք վերադառնալ, ճիշտ եմ հասկանում։ Այսպես թե նույնիսկ որոշում չէ, ես այլ կերպ չէի մտածում։ Մեր իմ շրջապատում, իմ ես վերջերս դրա մասին էլ եմ մտածում, խոսակցեմ դա, մեր ազգի մեջ, մեր բարեկամության մեջ գետ մի տղամարդ չի եղել, ով չի ծառայել։ Բրավո։ Դրա համար ու չի եղել ընդհանրապես ոչ տանը, ոչ փողոցում, ոչ ասենք դպրոցում խոսակցություն, որ ինչ-որ մեկ տղայի մտքով կամ իր ծնողների մտքով անցներ ազատել կամ չծառայել, այսպես դա որոշում էր չի եղել, որ ասենք ինչ-որ հերոսություն։ Այդպես ժամանակը եկավ, դպրոցն ավարտեցի, պետք է ինստիտուտ ընդունվես, տարիքն եկավ, պետք է ծառայես, տարիքն եկավ, պետք է համա, այսինքն մոտավորապես այս լոգիկայով էլ։ Եվ վերադարձակ հայրենիք, ձեր պարտքը կատարելու հայրենիքին ծառայության մեկնեցիք 2 տարի, որտեղ եք ծառայել, եթե գաղտնիք չէ իհարկե։ Ծառայել եմ Սամանապազորքերում, Հայաստան-Թուրքիա սահմանին։ Հանրայինի ուղիղ եթերում հաջողության նոտան է եւ ես շարունակում եմ բացահայտել Մոսկվայի հայկական թանգարանի տնօրեն Դավիթ Տոնոյանի հաջողության նոտաները, բավականին անկեղծ ու հետաքրքիր զրույց է տեղի ունենում եւ ես շատ ուրախ եմ դրա համար եւ բնականաբար ինձ շատ հետաքրքրում է, երբ դուք ասացիք, որ առանց մտածելու, առանց բարեկամներ, ընկերներ ու հարազատներ ունենալու տեղափոխվեցիք Ռուսաստան սովորելու։ Ռիսկային գործոնը գուցե պայմանավորված էր նրանով, որ երիտասարդ էիք, ցանկություններն էին մեծ, մի քիչ անորոշություն էր, այդ դժվարություններ, որ հաճախ մարդը հանդիպում է դրսում։ Ինչպես եք փորձել հաղթահարել այդ դժվարությունները, հատկապես երբ մենակ եք եղել։ Ահա որ մեծ, շատ մեծ աջակցություն են ցուցաբերել ծնողները այդ շրջանում, որովհետև առաջին կես տարին նամանավան ահա որ դժվար էր, մի բացի նրանից, որ նոր աշխատ, նոր լեզուր, համասարան, բարձրագույնա դժվարա, ես սովորեմ եղել, որ միշտ ամեն ինչ հեշտ է ստացվում, ես դեռ մի քիչ պետք է դժվարանա, հասկամ, ինչ որ մեկից մի քիչ պակաս ես պատասխանում եւ այլն, այդ կոմպլեքսներ կային այդ պահով ահա որ ու մատնտես պապենական խոսքը, որ ասում է ավելի լավ, ասում է գյուղում առաջինը լինես, քան երկրորդը, ցենց այդ բանը կար, բայց քանի որ մաքսիմալիստ եք բնույթով, չեիք կարող գյուղում առաջինը լինել, այլ պետք է փորձեիք ավելի բարձունքներ գրավել, ճիշտ է։ Հա, այդ երբ կարելի ասել առաջի կամ երկրորդ, հա, հիմնական պատճառներից է, որ եք այստեղ, որովհետև դպրոցի վերջի տարիներին արդեն շփվում էի ուսանող ընկերներիս հետ Երևանում ու այդ ուսանողական կյանքը միգուցե իրանց ուրիշների մոտ այլ կերպ էր, բայց իմ ճանաչած ուսանողների կյանքը Երևանում ինձ հետաքրքիր չէր, իրենց առօրյան, իրենց ինչ-որ արժեքները, ինչով են ընդհանրապես հետաքրքրված, ինչով են զբաղվում, այսինքն մոտավորապես այն ամեն ինչով իրենք զբաղվում են, ինչև ուսանող լինելն են, ինչ-որ բան է մարդկանց կյանքում։ Դրա համար որոշեցիք նորություն ձեր կյանքում մտցնեք, այո։ Դրա համար փորձեցի, որոշեցի, որ ավելի հետաքրքիր տարբերակ, որ համ տարիներ չեմ գործնի,
որտեղ նույն կրթությունը, նույն գիտելիքն է ցանկացած համարսանում են կարելի է ստանալ ցանկացած երկրում, նույն դասագրքերն են, հա, նույն ինֆորմացիան մնում է առօրյան փոխելու ճանաչումը, նոր կապեր եւ դա է հիմնական պատճառը, որ որոշեցի դե հիմնական կապն ինչի, որովհետեւ ռուսերենս ավելի լավ է, ասենք անգլերենս, դրանք Ռուսաստանի վրա կանգնեց, դե եթե Ռուսաստան պետք է լինի մայրաքաղաք, եթե մայրաքաղաք լավագույն համալսարան, եթե լավագույն համալսարան անպայման անվճար բաժին։ Օ՜, նույնիսկ այդպես հրաշալի է։ Իսկ կարող ենք ասել, որ ձեր երիտասարդ տարիներին այդ ուսանողական դժվարությունները ստիպեցին նաև, որ հետագայում ստեղծեք ու հիմնեք Մոսկվայի հայ երիտասարդների ասոցիացիան։ Վստահ եմ, որ կանգնացեք մեր երիտասարդների կողքին, փորձում եք նրանց աջակցել, օգնել։ Նաև պատահական չէ, որ Մոսկվայի հայկական թանգարանի տնօրենն եք, ճանապարհները ո՞նց տարան դեպի այդ ուղությամբ։ Առաջի օրվանից, երբ մտա համալսարան, ոչ մեկի չէի ճանաչում, ընդհանրապես ոչ մի հայ ճանաչում էի։ Ու մտածեցի, որ երևի կան ուրիշ հայեր, որ իմ դրության մեջ են, նույն խնդիրները առաջնեն, չնայած Հայաստանից ես Հայաստանից եկած ուսանող ես միակն էի, բայց Ռուսաստանը բնակ հայեր շատ կային։ Բնականաբար։ Եվ Հայաստանի քաղաքացի, եւ Ռուսաստանի քաղաքացի, շատ ինչքան հնարավոր է դա այդ թեկումով համալսարանում, մերոնք հիմնականում ասենք այլ բաներ են, մասնակիցներ են ընտրում։ Երևի մեկ շաբաթ էր անցել, այնտեղ սոցցանցերի միջոցով, այդ ընդունված դիմորդների ցուցակներով, իանազգանուններ մանգալով, եւ մի շարք շաբաթվա մեջ հավաքեցի սկեսից ավելին ուսանողների, ընդհանուր մի 30 հոգի էինք, 20-ով ծանոթացանք ու հասկացանք, որ բոլորն էլ նույն բանն են ուզում։ Դա հիմնեցինք բանը, մեր համալսարանում առաջինը հիմնեցինք հայ ուսանողների ակումբը։ Համալսարանում հետո դա դարավ մշակույթ, այսօր արդեն 10 տարի անցել, բոլոր ազգերը ունեն բան, ակումբներ, հետո ձևավորվեց ավելի մեծի, ընդհանուր միություն, դարավ համառուսական ուսանողների միություն, մի խոսքով երկար, բայց այդ ուղության մեջ արդեն չէինք մասնակցում զուտ հայկական ներդերը։ Ու զուգահեռ նույն ցից կարելի ասել զարթոնքը մնացած համալսարաններ, ինչ որ համալսարանում արդեն կար ձևավորված ինչ որ ընկերություններ, ակումբներ, ինչ որ համալսարան նորեր ձևավորվում, ու երեք այդ տարի որոշվեց այն համալսարան, որտեղ արդեն կա ինչ-որ ակտիվություն համախմբվել մի հարթակի վրա, մի տանիքի տակ, ու ստեղծեցինք համալսարանների ակումբների միությունը, որը կոչվեց Մոսկվայի հայ երիտասարդների ասոցիացիա։ Պաստորեն, այդտեղ եք դուք խառնվել և բոլորին համախմբել։ Ես վստահ եմ, որ մինչև ձեզ այդ 20 կամ 30 հայ ուսանողներն այդքան էլ լավ իրար չէին ճանաչում, ու ձեր շնորհիվ ստեղծվեց այդ կապը։ Չէ, իրոք չէին ճանաչում, հետո ինքը շատ, նույնիսկ շատ լուրջ արդյունքների բերեց, բացի նրանից, որ ասենք առօրյա միասին արտասահման այստեղից դուրս գնացինք սովորելու, ուսման մեջ իրար օգնելու, բերեց նրան, որ լավ ուսանողներից մի մասին ստացվեց հետագայում տեղավորել նույն համալսարանում լավ աշխատանքի, այսինքն մեր գործունեության արդյունքը, որտեղ արդյունքում, որտեղ համալսարանի ղեկավարության հետ ենք արդեն լավ շփվում, ստացվեց Հայաստանից անվճար քվոտաները ավելացնել Հայաստանի դիմորդների համար, մեկի փոխարեն տարեկան 5 ներին տրամադրում, մենք ինքներս գալիս Հայաստանում անցկացնում ենք օլիմպիադա, լավագույններին բերում ենք անվճար կրթություն են ստանում, ու ձևավորվեց շատ, մինչև հիմա էլ այդ մշակույթը շարունակում են, այսինքն իրար օգնելու, իրար ցանկացած հարցում աջակցություն։ Դա առավել ցայտուն երևաց վերջին օրերին Մոսկվայում կատարվող իրադարձություններից Իրանի հետ կապված, շատ ցայտուն երևաց, թե որքան հզոր եւ ուժեղ համախմբված է հայ համայնքը Ռուսաստանում։ Կուզեի մի քիչ նաեւ խոսեինք այդ իրադարձության մասին, բացի նրանից, որ շատ արագ կազմակերպվեցին եւ հայերը գնացին ծիրանները, նաեւ շարունակություն ունեցավ, մանկատներ ծիրանները տեղափոխվեցին, գաղափարներն եմ ուզում հասկանալ, եւ ինչպես շատ արագ կարողացաք մեծ Մոսկվայում ինքնակազմակերպվել ու խնդրին լուծում տալ։ Տեսեք, հիմնական բոլոր գործող անձի կազմակերպությունները բոլորս իրար ճանաչում ենք, բոլորս ընկերներ ենք, միգուցե ինչ որ ավելի մասշտաբային հարցեր, խնդիրներ չի ստացվում լուծել, բայց գոնե
մարդկային առումով շատ լավ հարաբերությունների մեջ ենք իրար հետ, իրար ճանաչում ենք, գիտենք իրար հնարավորությունները ու նման պարագաներում, ու ոչ միայն դա ընդդեմ սկսվել էր դեռ շուտ Սաֆարովի ազատման տարիներին, երբ այստեղ արդեն քաղաքական ակցիաներ անցկացրեցինք, իսկ տարիների ընթացքում ձևավորվել էր այդ ակտիվ խումբը, բոլորս իրար ճանաչում ենք ու դեմքերը համարյա չեն փոխվում։ Զուգահեռ բոլոր մեր տարեգործության տարիներին զբաղվել ենք նաև բարեգործական գործունեությամբ։ Մենք հայկական երկու բարեգործական կազմակերպություններ կա Մոսկվայում, իրենք մնացած հասարակական կազմակերպությունները նենցնե զբաղվել ենք դրանով։ Այս պահին ուղղակի այլ մթերքի փոխարեն ինչ-որ խանութից ենք տանում, որոշեցինք դա Ծիրան համինքը եղավ շատ գեղեցիկ ժեստ, որ մենք այլ արժեքներ գրող ազգ ենք, եւ ուղղակի ստացվեց շատ լավ PR եւ հայկական մթերքի եւ ընդհանրապես Հայաստան Մոսկվայի հայկական սփյուռքին։ Եվ չենք մոռանում, որ որտեղ հավաքվում են հայերը, տոնախմբության է վերածվում այդ ամենը։ Կցանկանայի նաև խոսենք ռուսների արձագանքին, երբ բացի նրանից, որ սկզբում այսպես հերթեր գոյացան, հետո հերթում կանգնածներին սկսվեցին հյուրասիրություններ, հետո դրան ավելացավ երաժշտությունը, երգն ու պարը։ Այ արձագանքն եմ ուզում, որ մի քիչ ներկայացնեք կողքից։ Լրիվ դրական էր, նույնիսկ ռուսական ալիքներով եղան հաղորդումները դրա մասին, մի հաղորդման ընթացքում վերցրել էին, ձայնագրել են միայն ռուսների, ու ռուսները հայտնում են իրանց կարծիքը, այսինքն ոչ միայն ես իմ կարծիքը կարող եմ հայտնել, այլ ասենք ռուսական ալիքների նկարահանածը, ամբողջ լիովին դրականները, որովհետև այսինքն մեր կողմից ոչ մի ինչ-որ բացասական արձագանք չի եղել, մեր կողմից այդ հերթերի մեջ, երբ մենք ներկայացնում ենք այդ խնդիրը, ոչ մի ազգի, ոչ մի հարևանի մասին ինչ-որ բացասական արձագանքներ չի եղել, այսինքն զուտ մենք մեր խնդրով ենք լուծվել, խնդիր ենք լուծում, կա խնդիր, կա 52 մեքենա ծիրան, պետք է շուտ վաճառվի, դե հետո մենք էլ նախաձեռնող ազգ ենք, մեկը բերեց սկսեց հյուրասիրել, մյուսը զանգեց իր երաժիշտ ընկերներին, դե այսինքն արդեն ու մյուս օրը ելույթ են ունենում շատ հայտնի հայկական էստրադային երգիչներ, բան իրանց էլ էր արդեն շատ հաճելի լինել մասնակից այդ ակցիայի, որտեղ ինքը ամբողջ քաղաքով վերածվեց ակցիայի, մարդիկ գալիս էին, տանում էին իրենց փոքր քաղաքներ, այգիներում էին այդ օրը բաժանում, խանութների դիմացն էին բաժանում, դե չգիտեմ, սորական ակցիաներ են անում, եթե սորին խանութում գնես, չգիտեմ, 1000 ռուբլի մթերք, 2 կիլոգրամ ծիրան, անվճար կստանաս, այսինքն հա, նվեր, ու սովորական այն ինչ որ մենք ենք անում, այդ բարեգործական գործունեության մասին, իհարկե դա ռուսների կողմից էլ աննկատ չմնանաց, որովհետև դե հիմնական շահառուն ռուսներ, այսինքն մանկատներում հիմնական ռուսների երեխաներն էին, ծերապներ իրանք են, բանեն անապահով ընտանիքներին, այսինքն մենք չբաժանեցինք, մենք տվեցինք այն կենտրոնին, ովքեր բաժանում են ամեն շրջանում բաժանում են, իրանք այդ ամեն ինչը տեսնում են, իհարկե լրագրողներն էլ այդ ամեն ինչը ներկայացնում են, մենք չենք անում դա իհարկե PR-ի համար, որովհետև նշեցի, մենք ամեն դեպքում տարիներով դրանով զբաղվել ենք, բայց կարիքը կար շատ արագ լուծելու խնդիրը, եւ լուծվեց խնդիրը։ Սա եւս մեկ անգամ բարձրաձայն ապացույց էր, որ հայերը համախմբված են եւ թեւ թիկունքի են, ինչպես մեր պարերն են, միշտ իրար կողք կանգնած։ Լիովին համամիտ եմ, չգիտեմ, շատ տարբեր կարծիքներ կան նույն Ռուսաստանի համայնքի մասին, եւ բացասական, եւ դրական, բացասականը դա նորմալ է, որ կարող են նոր կազմակերպվող սփյուռք է, այսինքն 20-30 տարեկան սփյուռք, ինքը չունի այն պատմությունը, մշակույթը, որ ունեն մեր դասական սփյուռքի ներկայացուցիչները, նոր են կազմանում, բայց վերջի տարիների դեպքերը ցույց տալով, այսինքն այս ծիրանը չեմ համարում ինչ որ լուրջ, ավելի այտենց ինչ որ ժամանցային բաներ, հա, համեմատել են լուրջ ակցիաների հետ, որի մասնակցում ենք, նույն եթե հետ գնանք տարիքով հեղափոխությանը, անձամբ ես շատ մարդկանց հետ ճանաչում, ովքեր մեկնեցին Երևան կամ աջակցեցին այլ ձևերով 2016 թվականին, որ ամբողջ
Մոսկվայի Ռուսաստանի Սփյուռքը հայությունը մի հոգու չի ճանաչում, որ ինչ որ մասնակցություն չունենար, թե գումարային, թե գնար, թե ինչ որ բան ուղարկեր։ Իսկ ամբողջովին այն հարցերում, որում Հայաստանը պետություն ունի Սփյուռքի կարիքը, այդ հարցերում կարելի ասել 100%-անոց արդյունք է։ Սփյուռքի ներքին գործունեության մեջ իհարկե կան թերություններ։ Ամենտեղ կան թերություններ, որտեղ մարդն է կատարելություն չկա, բնական է, մենք դա առանց դրա չի էլ լինում իրականում, եթե այդպես նայենք։ Հետաքրքիր է, օտար երկրում ցանկացած ազգի ներկայացուցիչի հետ կարող է շփվել, ցանկացած իրավիճակում հայտնվել, այստեղ օգնում են դիպլոմատիկ մտածողությունն է օգնության գալիս, որպեսզի կոնֆլիկտներ չլինեն և այսպես ավելի հարթ ընթանա ընթացքը, երբ հանդիպում եք։ Համ գործի բերումով, այսինքն իմ ծավալած գործունեությունը ինձ թույլ չի տալիս, որ ինչ որ մեկի հետ կոնֆլիկտ ունենամ, որովհետև միշտ ունեմ պատասխանատվություն մարդկանց կազմակերպության առաջ, դա առաջին։ Երկրորդը, իմ բնավորությամբ հանգիստ մարդ եմ, այսինքն միշտ նախընտրում եմ այդ ոլորտում, հա, այսինքն կոնֆլիկտի մարդ չեմ, միշտ փորձում եմ ավելի ճիշտ ելք գտնել ցանկացած կոնֆլիկտի միջոցին դերությունից։ Երորդն էլ ես կողմ եմ, որ այստեղ իմ պոզիցիան, իմ տեսակետն է, որ այստեղ, այսինքն երրորդ երկրում, ցանկացած այլ երկրում երկու երկրի խնդիրները այստեղ տեղափոխել ու փորձել այդ խնդիրը այստեղ լուծել, ինքը լուծում չունի։ Այսինքն եթե մեր բանակը հիմա լուծում է խնդիր, մենք այդ խնդիրը չենք կարող բերել Մոսկվա երկու համայնքների մեջ եւ փորձենք լուծում գտնենք։ Լուծումը գտնում են սահմանում, ոչ թե այստեղ, այսինքն այստեղ մեր համայնքային գործիչների խնդիրն է հակառակը թույլ չտալ, որ դա տեղափոխվի այստեղ, որովհետեւ 3 միլիոն կամ ավելի քիչ մեր կողմից են, ավելի շատ իրանց ազգի ներկայացուցիչներ են բնակվում Ռուսաստանում եւ դա դուրս կգա, հա, արդեն դուրս կգա, չենք կարողանա ղեկավարել այդ պրոցեսները ու կվերածվի ստեն անհասկանալի ինչ որ երևույթների, ինչը մեզ ձեռք չի տալիս։ Եվ քանի որ ծրագրի ամենասկզբում ակնարկեցիք, որ բնույթով նաև ռոմանտիկ եք, ես չեմ կարող նաև ձեր այսպես կյանքի ռոմանտիկ պահերին եւս չանդրադառնալ։ Երբ այսպես ասենք, տեսակ ձեր միակին, ում հետ կցանկանայիք կյանքը շարունակել մի տանիքի տակ, դա որ տարիներն էին։ Դա ուսանող տարիներն էին։ Օ՜, նույնիսկ։ Մոտավորապես այս երկի տակ, այսինքն այս երկի ժամանակ, դա բանի ժամանակ ակցիային կազմակերպել Թուրքիայի դեմ։ Ահա։ Կառավարության շենքի դիմաց ցեղասպանության օրվան նվիրված։ Ես կազմակերպիչներից մեկն էի։ Բնականաբար կանգնեցնել, ասել ինչ անելու ու այդ խառնաշփոթի ժամանակ չմոռացա։ Սիրարվել։ Սիրարվել։ Այս ժամանակ չկործնեցի, դեռ ուսանող ժամանակ ամուսնացա ու երևի չէ հաստատ, այսինքն դա համարում եմ իմ կյանքի ամենամեծ ձեռքբերումը։ Ուսանողական դժվար չէ ուսանողական տարիներին նաև ընտանիք կազմել, հոգսերն են ավելանում, բացի նաև որ աշխարհի ամենաերջանիկ պահերն են կյանքում ընդլինում բնականաբար, բայց ընտանիք կազմել եւ ուսանող լինել, ինչպես եք այդ ժամանակ փորձել հաղթահարել կամ կերտել ձեր ընտանեկան հաջողության նոտաները։ Մեկ րոպե դա չեմ մտածել նույնիսկ այդ պահի մասին, որ հնարավոր է դժվար լինի, որովհետեւ պարզ է, որ ցանկացած ժամանակը հատվածում էլ երբ պետք է այլին գնայի, դժվար կլիներ։ Կուզեի լիներ ավելի լավը, քան այդ պահին է։ Վստահ է, որ այն ամենա չէ, բայց այսինքն իմ հիմնական խնդիրները ես կլուծեմ, ամբողջովին ամեն հնարավորինս ամեն ինչը կապահովեմ և ժամանակի առումով ժամանակ կհերիքի և ընտանիքի և գործունեության և աշխատանքի և ուսման համար, ու առանց մտածել այդ մասով առանց մտածել գնացի այդ քայլին, ու չի եղել, այսինքն իմ կյանքում չի եղել ինչ որ բան, որ ասենք ես հանգիստ եմ եղել, ասել եմ ինչ լավ է, ինչ որ խնդիր չունեմ լուծելու, այսինքն անընդհատ այդ ռեժիմով եմ ապրել, անընդհատ ասենք ինչ որ անընդհատ հարցեր, խնդիրներ պետք է լուծվեր, համատեղ լուծվեր արդեն, ու հասկացա, որ ես ուզում եմ դա հիմա լինի, այսինքն չեմ ուզում մի օր շացնեմ այդ պահը, այդ երջանկությունը, դրա համար
կարող էր մնացած ամեն ինչով նույնիսկ բանան հետաձգեի կամ ավելի թերանայի, բայց այդ արդյունք հաստատ չէ։ Օ, բրավո, կասեմ բրավո եւս մեկ անգամ հրաշալի ուղղակի, երբ լսում ենք նման գեղեցիկ պատմություններ, վստահ եմ, որ ամուսնանալուց հետո փորձել եք ընտանյոք հանդերձ լուծել խնդիրները, որպեսզի էլ ավելի հեշտանա բեռը, թեթևանա, հատկապես օտար հայրենիքից դուրս, լավ էսպես ասեմ, բնութագիրը այդպես տամ։ Դուք նաև ծրագրի սկզբում անդադար նշում եք սպորտի մասին, ես որքան հասկանում եմ բավականին լուրջ զբաղվել եք, և կցանկանայի մարզաձևը նաև նշեք, որովհետև ինձ շատ հետաքրքրում է ինչ սպորտով եք զբաղվել դուք։ Ուսումնարն ու ինձ էլ սպորտը ամեն ինչով զբաղվել եմ, քաղաքը որտեղ ապրում է Տաշիրում, այսինքն ընտրությունը մեծ չէր, մենք զբաղվում ենք այն սպորտով, ինչի ակումբը այդ պահին գործում էր։ Եվ դա ո՞րն է։ Դե չէր, նոր զուգահեռ մի քանիս էլ լիներ, որտեղ շատ, իրոք շատ վայ են ցուրտ բաներ, այդ սպորտդրոցները եւ այլն, սկսվել է ամբշամարտից, ամբշամարտը փակվեց, բացվեց բոքսի ակումբ, իհարկե բոլորը տեղափոխվանք բոքսի ակումբ, դրանից հետո մեր մարզիչը մեկնեց արտակնային աշխատանքների, սկսեցինք զբաղվել այդ ժամանակ վոլեյբոլով, ու հետո բացվեց արդեն լուրջ ֆուտբոլային ակում, փոքրուց իհարկե զուբեր բոլորս էլ դրանով խաղացել, նույնիսկ ես եմ խաղացել ֆուտբոլ, սկսեցինք արդեն ֆուտբոլով զբաղվել, ու դա կարելի ասել հիմնական ամենա պրոֆեսիոնալ բանա է ես սպորտային իմ կյանքում, երկար տարիներ զբաղվեցինք Հայաստանի մակարդակով լուրջ հաջողություններ, անձնական լուրջ հաջողություններ, բայց եկավ պահ, երբ արդեն պետք է այն ժամանակ է ես ձերի մտածում, պետք է ընտրություն կատարեմ կամ սպորտ կամ մնացածը, հա, ընտանիք, ուսումը և այլը, ինձ այդ պահին թվում էր պետք է ընտրեմ, այսինքն ինչ-որ համատեղել չի լինի, ու ընտրեցի, երևի չէ ասի, որ դա իմ գիտակից ընտրությունները, ավելի շատ երևի ծնողներիս կարծիքը հարգելով, իրենց ցանկությունը հարգելով ընտրեցի, որտեղ համարյա նույն հարթակների վրա են, այսինքն որ ուզում էի կրթություն ստանայի, լավ մասնագետ դառնայի, այնքան էլ ուզում էի սպորտի ոլորտում առաջ տանցումնային, բայց կատարվեց երկրորդը։ Ֆուտբոլում հարցակվողի դերում էիք, թե պաշտպան։ Էլ ամենակենտրոնում էի։ Ահա։ Ամենակենտրոնում պաշտպան։ Այո, ես փորձում էի գուշակել, էլի, որովհետև ֆուտբոլը նույնպես թիմային աշխատանք է եւ ստրատեգիական լուրջ է, ասես պետք է որոշումներ կայացվի ու թիմով հասնել հաջողության, իսկ քանի որ դուք գնահատում եք թիմային աշխատանքը, դրա համար փորձում էի հասկանալ ֆուտբոլում որ հատվածում եք դուք եղել։ Եվ իհարկե ես անպայման կցանկանամ, որպեսզի դուք մի քանի խորհուրդ տաք այն երիտասարդներին, որոնք պատրաստվում են իրենց ուսումը շարունակել դրսում, կապ չունի թե որ երկրում, որպեսզի իրենց գիտելիքներում հետո օգուտ տան իրենց հայրենիքին, բնականաբար դժվարություններ հաղթահարելու եւ բնականաբար հաջողության հասնելու համար մի քանի կարևոր դրույթներ, որ դուք ինքներդ ձեզ համար էիք մշակել եւ դրանք օգնեցին ձեզ։ Երևի կասեմ սովորական, հա, ընդհանուր ուղղված ինչ-որ բառեր, այսինքն առաջինը դա չհուսահատվել եւ պայքարել, ու վստահ պետ կարող են լինել, որ այդ պայքարը իրենց կդարձնի լավագույնը իրենց ոլորտում, այսինքն այն մարդիկ, ովքեր զուգահեռ զբաղվում են նույն բանով, բայց առանց քրտնաջան աշխատանքի, առանց պայքարի, եւ դու դա անում ես դժվարությունները հաղթահարելով, դու առաջին ավելի շատ դա կգնահատես եւ այդ պահին եւ հետագայում եւ դրա կարեւորությունը, եւ ավելի առաջադեմ մասնագետ կլինես։ Երկրորդը, ինչով ես էի այն ժամանակ ուղղորդվում, ցավոք ամբողջովին չկարողացա դա ռեալիզացնել, հիմա ոնց որ հոգու հանգստության համար զբաղվում եմ այս գործունեությամբ, դա երկրի ծառայելու, երկրի հետագայում պիտանի քաղաքացի մասնագետ գործիչ լինելն է։ Ես իրոք այն ժամանակ վարված էի դրանով, որ լինելու եմ շատ ուժեղ ֆիզիկոս, վերադառնալու եմ Հայաստան, որտեղ մեկնել էի զուտ ուսում ստանալու նպատակով, ամառները գալիս էի Հայաստան, տարբեր տեղեր վերապատրաստումներ, ապագա գործերի համար ինչ-որ ոլորտներ փնտրել,
դա ինձ շատ էր շատ էր առաջ մղում երրորդն էլ դա երևի գենետիկական է որ փորձում ենք ցանկացած ոլորտում ցանկացած հանրության մեջ ճիշտ որակով արժանի ներկայացնել մեր տեսակը մեր ազգին դա էլ ինձ համար շատ լուրջ օգնում էր առաջին այդ պատասխանատվությունը որ ես իրավունք չունեմ լինեմ այլ կեր ամբողջ ֆակուլտետում միակ հայն էի ու ասում էի ոնց կարող է լինել ես դու ասենք մեկից պակաս իմանամ կամ ես էր հիմնականը ես 300-ը եւ ես վերջում եկա մի եզրահանգման որ բացի նրանից որ դուք բնույթով մաքսիմալիստ եք նաեւ համեստ որովհետեւ շատ կարեւոր եւ մեծ գործերի մասին խոսեցիք որ իրականացնում եք այդտեղ ձեր թիմի հետ միասին բայց ամենայն համեստությամբ շնորհակալ եմ ձեզ որ համաձայնեցիք ներկայացնել ձեր հաջողության նոտաները հաջողություն եմ մաղթում ձեր բոլոր բռնած գործերում եւ իհարկե շարունակեք հետեւել հանրայինի աշխատանքին մենք միշտ բացահայտում ենք հաջողակ մարդկանց հաջողության նոտաները